Անկախ Հայաստանի իշխանությունների հնչեցրած հայտարարություններից Արցախի գրեթե բոլոր օղակներում կա կոնսենսուս. Պետք լինի կռվելու են, վստահեցնում է նախկին պատգամավորը, որը նոր է վերադարձել հայկական երկրորդ պետությունից։ Իսկ այն, ինչի մասին այսօր իշխանությունները հայտարարում են, Արման Աբովյանի խոսքով ազգային պետական ինքնասպանություն է։ Իրանց ասած ինչա, որ Հայաստանը պետք է հանձնի պետական ազգային շահերը, փոխարենը կարող է ստանալ խաղաղություն, կարող, բայց դա էլ հաստատ չի։ Հա, ես շատ ուրախալի ուսումնասիրել եմ, իրանք ասում են, դա էլ հաստատ չի։ Խաղաղության դարաշրջան կոչեցյալը բերելու է պատերազմի։ Խաղաղության դարաշրջան կոչեցյալը բերելու է արհավիրքի։ Խաղաղության պայմանագիր կոչեցյալը բերելու է Հայաստանի Հանրապետության, տեսեք, Արցախի մասին չեմ խոսում, Հայաստանի Հանրապետության նվազագույնը մասնատման։ Ավետիք Չալաբյանը պնդում է, որ 44-օրյա պատերազմից հետո էլ առ այսօր Փաշինյանի իշխանությունը հետևողականորեն շարունակում է կազմականդել բանակն ու պաշտպանական համակարգը։ Ըստ նրա, այսօր գերնպատակը պետք է լինի այս իշխանությունը փոխելը։ Ու թեև փոխելու այլ ընտրանք Չալաբյանը չի տեսնում, բայց եւ համոզված է, հենց այս իշխանություններն են սադրելու Թուրքիային եւ Ադրբեջանին, Հայաստանի եւ Արցախի նկատմամբ նոր սադրանքներ իրականացնելու, ինչպես արվեց Փարուխում։ Ուստի Փաշինյանի իշխանության ամեն օրը վերում են նրան, որ մենք դառնում ենք ավելի անպաշտպան։ Ամեն օրը, եւ ես դա ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում։ Եթե Փաշինյանն ունի հակափաստարկներ, թող դուզգա ավելից ասի, միջոցինքը դրա մասին չի խոսում։ Պարբերաբար մարդկանց հարցում են, ասում են, դուք ինչի գլխավոր շտաբի պետք չունեք։ Ասում են, ես այդ հարցը մի տվեք, մենք կադրային խնդիրներ ունենք։ Ինչի՞ կարի։ Գիտենք ինչ ունենք։ Դուք ուզում եք կազմալուծեք բանակը։ Դուք ուզում եք այն աշխան կազմալուծեք բանակը, որ Հայաստանը այլևս չունենա մարդունակուշ, որ Ադրբեջանի ցանկացած ողջունձություն այլևս պատասխան չստանա, որովհետև դուք մեզ ահաբեկեք եւ ասեք, տեսեք, եթե խաղաղության պայմանագիր չլինի, մենք բզբզ գոլորեն կօթորենք։ Այն, որ Փաշինյանը պետք է հեռանա, դա միանշանակ է։ Ես խոսքի սկզում ասեցի, բայց Նիկոլի հեռացումը մեխանիկորեն չի ենթադրում հայանպաստ լավ սցենարների իրականացում։ Եկեք սա ընդունենք եւ սա հասկանանք, ինչ եմ ուզում ես ասել սրանով, որտեւ լավ սցենարներ չկան եւ չեն լինելու։ Մենք եթե մեզ հաջողվի վատագույնից խուսափել, դա արդեն լավ է, ցավոք մեր իրականությունը սա է։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանը կարծում է, որ Ռուսաստանին փորձում են դուրս մղել տարածաշրջանից եւ հետագայում ընդլայնել Թուրքիայի ազդեցությունը, եւ դա անում է հենց Փաշինյանը, սակայն ընդգծում է, պետք է հասկանալ, որ մեր անվտանգության գլխավոր երաշխավորը հենց Ռուսաստանն է։ Ադրբեջանի նախագահին, ասում եմ, ես իր հետ արդեն չեմ կարողանում խոսել, ես պատրաստ եմ գալ Ադրբեջան, խոսել Ադրբեջանի ժողովրդի հետ։ Հասկանում եք, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, դու չես ճանաչում այդ պետության ղեկավարությունը եւ հեղափոխություն ես հրահրում այնտեղ։ Եվ հիշենք, սեպտեմբերի 27-ին եթե ու պետք է մի հաղորդում գնար, որտեղ ինքը փաստեր էր հայտնելու, որից հետո Ադրբեջանի ժողովուրդը դուրս էր գալու Ադրբեջանի իշխանության դեմ։ Դուք հասկանում եք, դա ինչ է նշանակում։ Այսինքն նույնիսկ խնդիրներ չունեցող երկու երկիր, եթե որևէ խնդիր չունեն, դա պատերազմի հայտարարությունն է։ Արցախի եւ Սյունիքի խնդիրները հայոց պետականության ճգնաժամի արդյունքն են, իսկ վաղը կարող են առաջանալ Տավուշի ու Արարատի խնդիրները։ Այս կարծիքին է քաղաքական վերլուծաբանը։ Արգիշտի Կիվիրյանը շեշտում է, գործընթացներն այսօր տարածաշրջանում փոխկապակցված են աշխարհում տեղի ունեցողի հետ, որոնցում արդեն 10-ից 15 տարի վերադասավորումներ են կատարվում։ Եթե Ռուսաստանը Ուկրաինայում ունենա ավելի խորքային խնդիրներ, ես գրեթե վստահ եմ, որ տարբեր կետերում Արցախի ադրբեջանցիներ նորից կփորձեն ակտիվանալ։ Այսինքն այն իրավիճակում, հենց որ ամբողջովին դու կախված ես X պետության այդտեղ տեղակայված բանակից, խոս գնալ, որ այլ պետությունների հետ կապել այդ պահին կոճակատագիրը, ինձ թվում է զավեշտալի։ Ալենա Սիմոնյան, Հայկ Սյուքեսյան, Երկիրն Այսօր։